Virdus Prime Residence. Jerevani Norkentrona. Պան Լուպուտյան, նախ շնորհավորում եմ շախմատի զարգացման մեջ նշանակալի ներդրման համար ՖԻԴԵ-ի նախագահի կողմից հատուկ մրցանակով պարգևատրվելու առիթով, ինչպես նաև Հայաստանի շախմատի տղամարդկանց հավաքականը ՖԻԴԵ-ի կողմից հարյուրամյակի լավագույն թիմ ճանաչվելու առումով։ Կասեք, ինչ չափանիշներ են հաշվի առնվել հարյուրամյակի լավագույն թիմ ճանաչելու համար, և դուք սպասում եք նման գնահատանքի և ձեզ, հա, պարգևատրելու և թիմը լավագույնը ճանաչվելու։ Ավելովի խոսենք թիմի մասին։ Իրականում Հայաստանի թիմը, մենք 32 տարի ինչ մասնակցում ենք որպես երկիր, և այդ հարյուրամյակում մենք այս 32 տարվա ընթացքում կարողացանք հաղթել երկրների, որոնք 100 տարի են պայքարել դրա շուրջ, որտեղ մի քանի երկրները միայն Սովետական Միության Հայկայումից հետո, որոնք ներկայացան որպես երկիր, դրանցից մեկը Հայաստանն է եղել։ Ուզում ենք ասել, որ ոչ թե 100 տարվա ընթացքում ենք կարողացանք այդ լավագույնը լինել, այ 32 տարվա ընթացքում, որը շատ ավելի դժվար է։ Իրականում Օլիմպիական խաղերում Հայաստանը 92 թվականից 3 անգամ եղել է Օլիմպիական չեմպիոն, 3 անգամ եղել է բրոնզե մեդալակիր, 2 անգամ արծաթե մեդալակիր, և ես գիտեի, որ այս ընթացքում մենք առաջինն ենք եղել աշխարհում, բայց հարյուրամյակի կապված դա չէ ուսումնասիրել, և իհարկե ես կարծում եմ, որ դա պատմական մի նորություն է, և մեր երկրի կամ որևէ մի երկրի համար դա ես համարում եմ մեծ հպարտություն, որ ամբողջ աշխարհում 100 տարիների ընթացքում մեր հայկական թիմը եղել է, դարձավ առաջինը։ Ես ուղղակի շատ-շատ ուրախ եմ, և ուզում շնորհակալություն հայտնել բոլոր այն շախմատիստերին, ովքեր ներդրում են ունեցել այդպիսի մեծ փառքի արժանանալ մեր հայ ժողովուրդը։ Ես ուղղակի անկեղծ մի քիչ զարմանում եմ, որ դրա մասին քիչ են խոսում, որովհետև դա այնպիսի բան է, որը եթե մտածում ես, մի փոքրիկ երկիր այդքան հզոր երկրների մեջ կարողացել է 100 տարիների մեջ լինել առաջինը, ես չեմ կարողանում անկեղծ պատկերացնել, բայց ուրախ եմ, որ այդպիսի վիճակում ենք մենք այսօր։ Իսկ էլ որ երկրներն են, հա, այդ կոչմանը արժանացել այդ։ Չէ, դա այդ հարյուրամյակի մեջ Հայաստանն է, ուրիշ, բայց իհարկե լավագույն երկրներն են Ռուսաստանը, որոնք որ օրինակի համար Չինաստանը 2 մեդալ ուներ ոսկե, Ամերիկան նույնպես 2 մեդալ ուներ, Ուկրաինան ուներ 2 մեդալ ոսկե, իհարկե Արցախ և այլն դա նույնպես եղել է, մոտավորապես 4-5 երկրներ էին, որոնք որ կարող էին պայքարել այդ կոչման համար, և Հայաստանը այստեղ առաջանց, իսկ կան երկրներ, որոնք որ ընդհանրապես մեզանից շատ ավելի հզոր և այլն, որոնք ընդհանրապես ոչ մի մեդալ չունեն, Հայաստանը այդ ժամանակ ընթացքում 8 մեդալ է ունեցել, միայն Օլիմպիական խաղերում այս 32 տարիների ընթացքում, այս անգամ էլ կարող էինք, ուղղակի այդպես ստացվեց, կիսեցինք երկրորդից 6-ը, երրորդից 5-ը և ցավոք 5-ը և 6-րդ տեղերը գրավեցինք, բայց դա նույնիսկ ասում եմ մասին, որ թիմային մեր հաղթանակ մրցաշարերում մենք շատ հզոր ենք դառնում, և դա իմ կարծիքով շատ լավ օրինակ է, և շատ անգամ մեր հասարակությունը խոսում է, որ մենք երբեք թիմային չենք, որ մենք անհատական բանով ենք ուժեղ։ Ես մի բան կարող եմ ասել, որ քանի որ 32 տարի խաղացել եմ Հայաստանի թիմից, և այդ շատ այդպիսի հաղթանակների մեջ եղել եմ, մի բան կարող եմ վստահ ասել մեր հայ ժողովրդին, ոչ միայն Հայաստանը, և ամբողջ հայ ժողովրդին աշխարհի, երբ որ մենք միասնական ենք լինում, ես ինքս նույնիսկ այդ ժամանակ, երբ որ կողքից նայում էի մեր թիմին,
Ես ինքս նույնիսկ չէի կարողանում հավատալ, թե որքան հզոր ենք դառնում ենք։ Եվ դա նկատում են բոլորը։ Այնքան երկրներ են եկել և մեզ շնորհակալություն են հայտնել, տեսնելով, թե ինչպիսին պետք է լինի թիմը։ Եվ երբ որ մենք միասնական ենք լինում, ապա մենք դառնում ենք գերհզոր տեսակ։ Ես ինքս եմ զարմացած եղել այդ տարիների ընթացքում։ Այնպես որ մենք շատ հզոր կարող ենք լինել, երբ որ միասնական ենք։ Եվ երբեք թող մեզ չվախացնեն, որ մենք փոքր ենք, թույլ ենք և այլն։ Ոչ, երբ որ մենք միասնական ենք, մենք շատ հզոր ենք։ Եվ դա է, դրանով ենք մենք հաղթել և օրինակ ենք ցույց տալիս, թե իրականում մենք կարող ենք լինել աշխարհի, լինելով շատ փոքրիկ երկիր, աշխարհի շատ հզոր երկիր շախմատի ոլորտ։ Եվ ՖԻԴԵ-ի փաստորեն այդ մրցանակը, այսպես ասած, հենց այդ միասնականության շնորհիվ ենք մենք արժանացել։ Իհարկե, եթե դու միասնական չես, մենք ունեցանք և անհաջողություններ։ Ես նույնպես եղել եմ այդ ժամանակին և կարող եմ վստահ ասել, երբ որ մենք միասնական չենք լինում, մեր հաջողությունները մենք սկսում ենք կորցնել։ Իրականում միասնականությունը մեր հայ տեսակի համար դա անհրաժեշտ է։ Մենք կարող ենք դառնալ շատ հզոր տեսակ, հզոր երկիր և մեր լավ տեսակով ուրախացնել ամբողջ աշխարհին, բայց դրա համար պետք է լինել միասնական։ Եվ ամեն ինչ պետք է անել, որպեսզի հայ ժողովուրդը, ոչ միայն Հայաստանի, ամբողջ հայ ժողովուրդը կարողանա լինել միասնական։ Դա է մեր առաջի և ամենակարևոր գործը այս կյանքում։ Պարոն Լուբուտյան, Հայաստանի կանանց հավաքականը լավագույն հնգյակում է շախմատի համաշխարհային 45-րդ օլիմպիադայում, տղամարդկանց հավաքականը 6-րդը։ Հիշենք, որ վերջին, հա, 2022-ի օլիմպիադայում մենք արծաթե մեդալակիր էինք Հայաստանի հավաքականը։ Արդյոք 45-րդ օլիմպիադայում հայ շախմատիստներն արեցին առավելագույնը, ինչը նրանց պակասեց ավելի բարձր հորիզոնականներ գրավելու համար։ Դուք ինչպես կգնահատեք մեր շախմատիստների խաղը։ Ես կգնահատեի շատ բարձր, որովհետև մինչև մրցաշարը մեր հայ տղամարդկանց ռեյտինգը 17-րդն էր իրենց կարգով, բայց մենք ցույց տվեցինք երկրորդ արդյունքը այդտեղի Հնդկաստանից հետո, այդ 6 երկրները, երկրորդից 6-րդը, դա մենք հավասար միավորներ ենք հավաքել, ուղղակի փոքրիկ տարբերություններով, հա, մեր հակառակորդների, միավորների պատճառով մենք 6-րդը գրավեցինք։ Ես համարում եմ տղաները հիանալի են խաղում, անավանդ երիտասարդներ էին այս անգամ։ Մի փոքրիկ իհարկե, գուցե գիտեմ, որ ինչ խնդիրներ ուներ Գաբրիել Սարգսյանը առողջական, դա էլ գուցե մի փոքրիկ խանգարեց իրեն, իր որովհետև ինքը միշտ հիանալի է խաղացել թիմային մրցաշարում։ Եվ Ռոբերտ Հովանեսյան, որը էլի լավ խաղաց, կարևոր պարտիաներ հաղթեցին և Գաբրիելը, և ընդհանրապես թիմային այդ հաղթանակների մեջ, ինձ շատ ուրախացրեց Կարենի, Գրիգորյան Կարենի խաղը, որը շատ ուրախացեցինք միավոր հավաքելը, 7-6 կներեք, դա շատ լավ արդյունք է, շատ։ Դե ինչ խոսք, Հայկ Մարտիրոսյանը և Շանթը Սարգսյանը շատ հաստատուն խաղ ցուցաբերեցին, մանավանդ առաջի երկրորդ տախտակներում, դա շատ դժվար է։ Այնպես որ ես համարում եմ գերազանց և նորից զարմացրեցին անկեղծ մեր թիմով, որովհետև թիմը ոնց որ թե այդքան ուժեղ թիմ չի, համատաց, հա, երբ որ Ամերիկայի, օրինակ, թիմը, որտեղ 4-րդ տախտակը խաղում է Լևոն Արոնյանը, և մեր չափ միավոր է հավաքում, հա, երբ այնտեղ աշխարհի հռչակ շախմատիստներն են, Չինաստանը, այնտեղ գալիս, այնպիսի թիմեր մենք կան, որ ուղղակի շատ հզոր, բայց մենք նորից ապացուցում ենք, որ թիմային խաղում շատ կարևոր է այստեղ ինչպիսի թիմ ես դու։ Դա ուրախացնում է ինձ, որ Հայաստանը միշտ ներկայանում է մանավանդ վերջին ժամանակներս իր հզոր թիմային տեսակով։ Իսկ կանանց հավաքականը? Կանանցը նույնպես հիանալի խաղ ցուցաբերեցին, հիանալի
եւ այնքան մոտ էին մեդալակի լինելու համար։ Իհարկե, ինձ շատ ուրախացրեց Լիլիթ Մկրտչյան, որը երկար տարիների, արդեն ես չեմ կարողանում հիշել, թե քանի տարի է ինքը շախմատում, մի շատ օգտակարի, բայց այս անգամ ինքը շատ բարձր որակեր ցույց տալիս, նաեւ աշխարհի ուժեղագույն շախմատիստների հետ պայքարում էր, հաղթում էր սևերով, մանավանդ։ Դա ասում է մասին, որ իր որակ այնքան բարձր է, հա, շախմատային, որ կարողանում էր այդպիսի փայլուն հաղթանակներ տանել։ Ինչպես Էլինա Դանիելյանը եւ Աննա Սարգսյանը իրենք բրոնզե մեդալակիրներ դարձան իրենց ստախտակի, դա ասում է մասին, որ շատ լավ արդյունք էր դա։ Իհարկե Աննա Սարգսյանն ոնց շատ ուրախացրեց, որտեղ Ամերիկայում էր այս բոլոր ժամանակներում վերջի, եւ կարողացավ թիմի, երկար ժամանակ թիմի հետ չէր, բայց կարողացանք միասնականությունը պահպանել եւ գերազանց խաղային ցուցաբերում, եւ Աննան եւ Էլինան։ Իսկ Մարիամը մաքսիմ նույնպես ես կամարի լավ, որովհետեւ երիտասարդ է շատ, եւ արդեն երկրորդ անգամն է, որ խաղում է Հայաստանի թիմից, եւ փայլուն, ես համարում եմ մեր տղամարդկանց եւ կանանց արդյունքը հիանալի է, փայլուն, եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորին իրենց այն պայքարի, այն տեսակի, որ ցույց է տալիս մեր հայ ժողովրդի, հա, ինչպիսի ոգի ունի, ինչպիսի պայքարող է եւ այլն։ Ես դա կուզենամ միշտ օրինակ մեր հասարակությանը, որ մենք թույլ չենք, մենք ուժեղ ենք, մենք այդ տեսակն ենք, եւ թող երբեք թույլ մեզ չներկայացնենք, մենք մեր մեջ։ Դուք ձեր խոսքում էլ, հա, հիշեցիք Ամերիկայի դրոշի ներքո հանդես եկող Լևոն Արոնյանին, Արոնյանի, հա, Հայաստանի հավաքականից հեռանալը բնականաբար փոխեց դրամատրությունը հավաքականում եւ հեշտ հաղթահարվեց նրա հեռանալը հավաքականից։ Դե ինչ խոսք, Լևոնը չլինել այս պահին մեր թիմում, դա մեզ կորուստ է, որտեղ ինքը եւ առաջնորդ մեր թիմի կապիտանը, եւ անխոսք ինքը մեծ ուժ էր տալիս թիմին, բայց անցյալ Հնդկաստանում, որտեղ Լևոնը նույնպես խաղում էր Ամերիկայի թիմից, մենք ավելի լավ արդյունք ցույց տվեցինք, քան ստե Ամերիկան, լինելով Ամերիկան շատ հզոր։ Դա ասում է մասին, որ այո, չկոտրվեց մեր թիմը, և նորից իր ուժերով կարողացավ ներկայանալ բարձր որակներով։ Քիչ է մնում, անցյալ տանում ենք, արդեն չեմպիոն ենք, ուղղակի վերջի պահին Ուզբեկիստանը կարողացավ ինչ-որ մի պարտիայում հաջողություն անսպասելի ունեցավ և հասավ մեզ, և դարձավ չեմպիոն։ Ֆիդեի հայտարարության մեջ, հա, ձեզ մրցանակ շնորհելու առիթով նշվում է, որ ձեր ղեկավարությամբ շախմատը ներդրվեց հայկական դպրոցներում որպես հիմնական առարկա, և ներկայումս ավելի քան 25 միլիոն երեխա մասնակից է այս ծրագրին ընդհանրապես աշխարհում։ Իսկ սկզբանե ներդնելով այդ առարկան դպրոցում, ո՞րն է եղել ձեր նպատակը, և այսօր կարելի ասել, որ դուք հասել եք ձեր նպատակին։ Շախմատը մենք չենք անգրկել դպրոց, որպեսզի շախմատը զարգացնենք, շախմատի, սպորտային շախմատը զարգանալ, երբեք։ Ուղղակի շատ անգամ ժամանակը, որը շատ արագ փոխվում է, և բնականորեն կրթությունն է պետք ինչ-որ ձևով քայլի ժամանակի հետ, եթե չքայլեց, ապա բնականորեն այն կրթությունը կարող ընդհանրապես այդքան օգտակար չլիներ, և աշխարհը ինքը սկսեց տեսնել, որ շախմատը կարող է լինել շատ օգտակար կրթական համակարգում։ Հայաստանը չի, որ առաջինն է սկսել այդ գործընթացը, բայց այդ դրա մասին սկսվեց շատ-շատ խոսել տարբեր երկրներում, բայց խոսելը դա այլ է, կազմակերպելը շատ բարդ է, և ուղղակի այնպես դա ասպես, որ պայմանները, լինելով երկրի նախագահ Սերժ Սարգսյանը, դա մի քիչ ավելի մեզ հեշտացավ, որպեսզի մենք կարողանանք այդ բոլոր բարդ խնդիրները ինչ-որ ձևով լուծել, բայց ամեն դեպքում մենք 4 տարի նախապատրաստում ենք միջև սկսել, և այսօր 156 երկիր այսօր շահագրգռված է, որպեսզի շախմատ ընդգրկվի դպրոց, և իրենք այդ ճանապարհին են աշխատում, մեր փորձին հետևելով, մեր փորձին, այլ փորձեր եւ այլն, բայց իրենք այդ ճանապարհին են,
Եթե մենք փոքրիկ երկիր ենք, կարողացանք դա իրականացնել, ապա մեծ երկրները եւ ընդհանրապես եւ բայց շատ դա բարդ խնդիր է, անչափ բարդ խնդիր է։ Եվ այսօր Հայաստանը դա հիանալի օրինակ է այլ երկրներին, թե ինչպիսի խնդիրներ են առաջ գալիս, որն է կարևորը, ինչպիսի քայլեր պետք է իրականացնել, մնալով որ Հայաստանը ունի միակ հետազոտական շախմատի գիտահետազոտական ինստիտուտ, որը աշխարհում կարելի ասել միակն է։ Եվ մեր հետազոտությունները այսօր տարբեր ամենախոշոր, ամենահայտնի ամսագրերում է տպագրվում, որտեղ ինքը շատ կարևոր է։ Շատ անգամ Հայաստանում ներսում չի իմանում, թե ինչպիսի մեծ աշխատանք է կատարում գիտահետազոտական ինստիտուտը, բայց դա այդ աշխատանքները շատ կարևոր են այլ երկրների համար։ Եվ ինչ խոսք, այո, շատ երկրներ գալիս են Հայաստան, մտնում են մեր դպրոցները, փորձում են ուսումնասիրել մեր նյութերը, հասկանալ խնդիրները, քայլերը, քանի որ մենք հետազոտություններ ենք միշտ անում, մենք միշտ մեր թերությունները տեսնում ենք եւ փորձում ենք շտկել։ Անխոսք շատ թերություններ են եղել եւ դեռ կլինեն, եւ մենք դեռ միշտ պետք է մեր աշխատանքները հետազոտենք, հասկանանք եւ զարգանանք։ Այնպես որ դեռ աշխատանքները անչափ շատ են, եւ այն ինչ որ մենք ունենք այսօր պետք է մեր կրթական համակարգի համար լիներ հպարտություն, ոնց որ հիմա մենք շախմատում, հա, առաջ այնպես է կրթության մեջ, որովհետեւ որևէ այլ ոլորտում մենք ասելիք չունենք աշխարհին, միակը որը որ աշխարհին այսօր շատ հետաքրքրում է, դա շախմատը, դպրոցներն են։ Եվ այսօր Հայաստանը միակ երկինն է, որ կարողացել է դա ամբողջական իրականացնել, բայց ցավում եմ, որ այն գիտակցությունը, այն կարևորությունը այս օրերին ես չեմ նկատում եւ անտարբերություն եմ նկատում այդ գանձը, որը մենք կարողացել ենք ստեղծել մեր երեխաների գալիք ժամանակի համար, նրանց մտածելաձևի մտածելու որակները ավելի լավացնելու եւ այլն, որը երբ որ այլ երկրները լսում են, ուղղակի ապշում են, որ Հայաստանը կարողացել է դա իրականացնել, այսօր մեր մոտ այդքան չի գնահատվում։ Իհարկե, ես կարծում եմ, որ տարիների ընթացքում արդեն շատ շատ ծնողներ գիտակցում են, տեսնում են դրա կարևորությունը, թե մենք դեռ շատ անելիք ունենք, որովհետև լավ ուսուցիչներ ունենալը դա բարդ խնդիր է, եւ դրա շուրջ պետք է միասնական աշխատանք իրականացնի բոլորս։ Մեր շախմատի ակադեմիան, որը զբաղվել է, նախարարությունը, բոլորը միասնական պետք է աշխատենք, որպեսզի մի բարելավենք մեր ուսուցիչների որակը, որպեսզի արդյունավետությունը եւ հետաքրքրությունը շատ ավելին լինեն։ Իհարկե մենք հիմա նպատակ ունենք, որ նախադպրոցական մանկապարտեզներում ընդգրկել, իհարկե այլ ձևաչափով, եւ հուսով եմ, որ դա նույնպես շատ կարևորվի եւ շատ մեր երեխաների համար կդառնա շատ օգտակար։ Ես ուզում էի հարցնել, հա, պետության վերաբերմունք այսօր շախմատին, այսինքն պետությունը նպաստում է շախմատի զարգացմանը Հայաստանում, թեկուզ շախմատի նոր դպրոցներ բացվեն մարզերում կամ հները վերանորոգվեն, համապատասխան կահավորում ունենան։ Կուզենայի բաներ ասել, որը տխրեցնել է մեր հասարակությանը։ Այսինք շախմատի ակադեմիան ուներ 53 մասնաճյուղ Հայաստանում, եւ այդ բոլորը օգնում են մեր երեխաներին, որոնք դպրոցում շախմատի հետ շփվելով շատերը սկսում են շատ սիրել եւ ուզում են շարունակել։ Եվ մենք ունենք 53 մասնաճյուղեր ամբողջ հանրապետությունում, այսօր դարձել է 53-ից մենք հիմա ունենք միայն 30-ը, 23 մասնաճյուղ մենք փակել ենք։ Դա որ ժամանակահատվածը։ Այս վերջին տարիների մասին է խոսքը։ Իսկ ինչ պատճառաբանությամբ կամ ֆինանսական խնդիրների, հիմնական ֆինանսների խնդիրները։ Վերջնենք, ես ունեմ լուրջ խնդիր, մենք գրում ենք գիրքը, մի ամբողջ ինստիտուտ է աշխատում այդ գրքի շուրջ, մի ամբողջ ինստիտուտ, եւ վստահ եմ, որ մեր գրքերը շատ ավելի լավն են, շատ լավ, ինքենք լավանում են տարիների ընթացքում դպրոցական դասերում։ Եվ գիրքը գրվում է երկու ժամվա համար, որտեղ այդպես է եղել պատվերը, բայց տալիս են 1 ժամ։ Բնականորեն այստեղ արդեն լուրջ խնդիր ես ունենում, որովհետեւ ուսուցիչը չի կարողանում այդ 1 ժամում 2 ժամվա դասը մատուցել, երեխայի համար դա շատ բարդ է դառնում,
Եվ այդպես համասկամած առարկան դառնում է շատ դժվար, շատ անհասկանալի եւ ծնողի համար եւ այլն։ Օրինակի համար այդ երևույթը այնքան վատ է անդրադարձել, որ անցյալ տարի մեկ ժամով անցնելով մենք ունեցել ենք մոտավորապես 25-30% արդյունավետություն։ Դա նշանակում է, որ երեխան հաջորդ տարի ինչպես պետք է կարողանա անցնել հաջորդ ավելի բարդ ծրագրերը, դա լուրջ խնդիր է։ Չգիտեմ, շատ հարցեր կան, որոնց պատասխանը ես չեմ կարողանում ստանալ։ Պատկերացրեք, ամեն մի դաս, եթե ինքը դա խաղային հնարավորություններ կա, դառնում է շատ հետաքրքիր երեխային, որովհետև խաղով է երեխան սիրում բան։ Մենք շախմատ չենք ուզում սովորեցնել, մենք խաղային այդ հնարավորությունն ենք օգտագործում, որպեսզի այդ արժեքները, այդ որակները, եւ շախմատ ինքը, քանի որ այդ որակները ունի խաղային հնարավորություն, ինքը շատ հետաքրքիր առարկա է դառնում։ Մի քիչ եթե ուսուցիչը լավ է կարողանում դա կազմակերպել, ես ինքը շատ անգամ եմ մտել դպրոցներ եւ հարցրել եմ երեխաներին, թե շախմատ առարկան իրենց համար որտեղ դուք ընդունեիք։ Ինքը միշտ երեխայի մեջ եղել է, մաթեմատիկա, շախմատ, հայերեն, կամ շախմատ, մաթեմատիկա, հայերեն, այդ երյակի մեջ է հիմնականում եղել։ Այնպես որ ինքը չի կարող հետաքրքիր չլինել եւ շատ օգտակար չլինել երեխայի համար։ Եվ դուք ինչպես եք այսօր գնահատում մանկապատանեկան շախմատը պրոֆեսիոնալ առումով։ Մենք տեսնում ենք, հա, հետևում ենք լրահոսին, տարբեր միջազգային մրցաշարերում մեր պատանիները, ավելի փոքրահասակները բավականին լավ տեղեր են գրավում։ Գիտեք, ամեն դեպքում մենք ընդամենը 2.5-3 միլիոն ենք այսօր Հայաստանում։ Դա շատ չնչին քանակ է։ Եվ մանավանդ, որ մենք այդքան ուժեր չունենք, եթե մենք շրջաններում, ես ինչ որ ասում եմ, ուզում ենք այնտեղից գոնե իհայտ բերել լավագույններին, մենք կորցնում ենք այդ հնարավորությունը։ Ամեն դեպքում քանակը շատ մեծ նշանակություն ունի, նման Հնդկաստան ինչու այդքան մեծ արագությամբ սարքանում միլիարդավոր ժողովուրդ, Չինաստան կամ Ամերիկան եւ այլն, ես խոսում եմ, օրինակ, որ հարյուրավոր անգամ մեզանից ավելի շատ են, անխոսք շատ դժվար է լինում իրենց հետ պայքարելը։ Մենք շատ փոքր քանակի մեջ ենք եւ այնպես չէ, որ ասեմ, գիտեք, մեր հնարավորությունները անչափ մեծ են, որպեսզի մենք կարողանանք շատ մեր ցանկությունները իրականացնել։ Ոչ, այդպես չի։ Այն միջին, այն փոքրիկ հնարավորությունը, որ մենք ունենք եւ այն արդյունքները, որ մենք ունենք, ես համարում եմ, որ լավ ընթացք, բայց ինչ խոս մենք ունենք շատ ավելի հնարավորություն, դարձնել համար խիստ ավելի հոգատարություններ պահանջում, որպեսզի պայքարես աշխարհում այդ գերհզոր մանան շախմատ այնքան արագ է զարգանում ամենուր։ Մենք ուղղակի չենք պատկերացնում միլիարդների դեմ պայքարելը մի փոքրիկ երկիր։ Պարոն Լիպոտյան, դուք սկզբում նշեցիք, որ լավագույն, հա, հարյուրամյակի թիմ ճանաչվել այնքան էլ լավ չլուսաբանվեց կամ այնքան էլ ըստ արժանավույն չգնահատվեց այդ մրցանակը, հնարավոր է ինչ-որ միջոցառում կազմակերպվի, որը եւ ավելի իր ազդեցությունը կունենա, ավելի կբարձրաձայնվի այդ մեր պատմական հաղթանակի մասին։ Ես կարծում եմ, որ այո, երի ցանկալի կլինի, գուցե մամուլի ասուլիս լինի, մեր տղաներն ենպես լինեն, եւ լինեն այն տղաները, որոնք այդ տարիների ընթացքում օգտակար են եղել, հա, թող հասարակությունը իրենց տեսնի, որ այդ մարդիկ են կերտել այդ մեծ հաղթանակը այս 32 տարվա մեջ, որը պատմություն է, որը ոսկե տարերով են դալինելու, եւ դա բոլոր հայ, ամեն մի հայ մարդու համար դա մեծ հպարտություն է, եթե ինքը իհարկե սիրում է իր ազգը եւ ուզում է լավը տեսնել իր ազգի։ Կարծում եմ, որ այդպիսի բան պետք է կարողանանք իրականացնել, որովհետև դա չգիտեմ ինչը, դա մեր մեծ նվեր է մեր հասարակությանը։ Դա միգուցե պետությունը պետք է արժևորեր։ Դե նոր ենք եկել, նոր են իմանում, ես կարծում եմ, որ հնարավոր է եւ դա գնահատվի շատ, այդ մեծ հաղթանակը, պատմական հաղթանակը։ Եվ Ֆիդեի, հա, Բուդապեշտում գագաթնաժողովի ժամանակ խոսվել է նաև Ռուսաստանի, Բելարուսի հավաքականների մասնակցությունը Ֆիդեի Հովանու ներքո անցկացվող մրցաշարերին, այնտեղ տարբեր կարծիքներ են հնչել։ Դուք ինչ կարծիք ունեք իրենց վերադարձի մասին, ռուսական, բելարուսական թիմերի հավաքականների։ Գիտեք, Ֆիդեի հիմնական
հիմնական գործունեությունը, ես կարծում եմ, դա որ ինքը պետք է փորձի հոգատար լինել շախմատիստների հանդեպ, հոգատար լինել երկրի շախմատի զարգացման հանդեպ, հոգատար լինել կազմակերպիչների հանդեպ, որոնք որ փորձում են օգտակար լինել, եւ այնտեղ իրենց հիմնական միտքը դա մենք մի ընտանիք ենք, դրանով է միշտ բան եղել, որ մենք մեկ ընտանիք ենք։ Նայեք, աշխարհը այնքան է այսօր բարդացել, այնքան իրավիճակներ են, պատերազմներ, թշնամություն եւ այլն, եւ եթե մենք բոլոր այդ երկրների այդ հարաբերությունները պետք է բերենք, մտցնենք մեր ընտանիք, պատկերացրեք, կարող եմ մի քանի տարուց հետո երևի ֆիդեի շատ-շատ երկրներ արդեն թշնամություն ունենալ ֆիդեի մեջ, եւ ես կարծում եմ, որ ֆիդեն պետք է կարողանա լինել առանձին, ինքը շախմատը պետք է կապ չունենա այն քաղաքականության հետ, որտեղ շախմատը ինքը արդար խաղ է, շախմատը ինքը շախմատիստները իրար հանդեպ շատ ջերմ են, շատ, եթե ես գնում եմ աշխարհի որ երկրին էլ գնամ, ես գիտեմ, որ այնտեղ ես ունեմ ընկերներ, որտեղ շախմատ խաղացողներ կան, շախմատը դա միացնում է, շախմատը դա օգնում է, որպեսզի հասարակությունը լինի ավելի սիրով, եւ չէ, եւ այսօր այն ինչ որ կա դուրսը, որը որ այդքան ցանկալի չի դա բերել, այդ լավ միջավայրը, որը որ օրինակ է, եւ այնտեղ սկսել այդ հակասությունները իրականացնել, ապա լուրջ խնդիր է ունենալու ֆիդեն։ Դրա համար ես կարծում եմ, որ ֆիդեն պետք է լինի, ինչքան էլ դա դժվար, ես հասկանում եմ, որ իրանք շատ-շատ թելերով կապված են, շատ-շատ այլ ոլորտների հետ, բայց իր նպատակը պետք լինի, որ ինքը ազատվի եւ լինի ազատ եւ լինի օգտակար, որպեսզի շախմատը զարգանա եւ այն արդար լինելը, ջերմությունը, մարդկային եւ այլն, դա ավելի շատ անա, ոչ թե հակառակը սկսենք վատ վերաբերվել, եւ երկրներ, օրինակ Ռուսաստանը, որը շախմատի աշխարհում ինքը այնքան մեծ ներդրում է ունեցել այդ 100 ամյակներում, եւ որևէ երկիր այդքան մեծ ներդրում չի ունեցել, որքան Ռուսաստանը, օրինակի համար Բելարուսիան ընդհանրապես ես չեմ հասկանում, Բելարուսիան ինչու են այդ խնդիրները բան անում, ես միշտ չեմ ուզում, որ ինչպես ինչ-որ մեկը մտածում է, դա ես իմ մտածելակերպը ունեմ, իմ մտածելակերպը դա սերն է, ջերմությունը, հոգատարությունը մեկս մյուսի հանդեպ, եւ փորձել վատը լավացնել, ոչ թե վատը տարածել եւ դա հիմք ստեղծել մեր հարաբերությունները, դա է հիմնական իմ տեսակետը։ Այնուհանդերձ դուք իմ սկզբի հարցին չպատասխանեցիք, սպասելի էր ձեզ տրված մրցանակը ֆիդեի ղեկավարի կողմից։ Անկես ոչ, ես դա իմացա վերջի երկու օրը, ես նույնիսկ այնտեղ ներկա չեմ եղել այդ պարգևատրման ժամանակ, չէի սպասում, բայց մի բան կարող եմ ասել, որ իմ ամբողջ կյանքում ես փորձում եմ ծառայել շախմատին, փորձել եմ ծառայել եւ ուզում եմ, եւ դա ինձ մեծ ուրախություն է պարգևում, որովհետեւ համարում եմ շախմատը բարիք աշխարհի համար, գուցե որովհետեւ եթե մի քիչ համեստություն չանեմ, մոտավորապես 80-ից ավել միջազգային մրցաշարեր են կազմակերպել, անխոսք շախմատի ակադեմիան ենք ստեղծել, գիտահետազոտական ինստիտուտն ենք ստեղծել, շախմատի դպրոցը, որը շատ բարդ խնդիր է եղել, դա ենք իրականացրել, գուցե դա գնահատել են այդ բոլոր աշխատանքները, եւ եթե այդպես եմ մտածել, ես ուրախ եմ, որ այդ մասով էլ մի փոքրիկ կարելի ասել ուրախացնել մեր հայ հասարակությանը, որ մենք կարող ենք եւ աշխարհով, մեր աշխատանքով ներկայանալ որպես տեսակ, որը բարիք է բերում ոչ միայն Հայաստանին, այլ ամբողջ աշխարհին, ամենուր ես կուզենամ հային, հայությանը եւ Հայաստանին տեսնել իր լավ տեսակով եւ սիրված ամբողջ հասարակության կողմից։